հետո ոչ մեկ չի եկել եւ չի ասել ինձ մոտ ինչ որ բան չստացվեց եւ դրանում դուք եք մեղավոր։ Այդ տենց դեպք եղել է թե ոչ, որ գան ձեզ մեղադրեն։ Չէ, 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 նման բան չի եղել, բայց եղել է մի անգամ շատ շուտ մի զույգ, որոնք նշանվել են իրանք, նույնիսկ չեն ամուսնացել, ուղղակի նշանվել են, հետո այդ նշանը որոշեցին հետ տալ ու երկուսով էլի նորից դիմեցին ինձ, ու հետո ես իրենց Հա, մի քանի անգամ։ Կրկին փորձից, Դուք պետք է մշտականի այդպես սերտիֆիկատ, աբոնեմենտ, աբոնեմենտ տայք։ Մեզ դիմում են կայացած մարդիկ։ Հետևաբար իրանք, այսինքն աշխատանք, կրթություն ունեցող մարդիկ, то есть լավ աշխատանք ունեցող։ Ովքեր ժամանակ էլ չունեն, հա, երևի թե զբաղվելու այդ փնտրտուքով։ Այն մարդիկ, որոնք որ հենց իրանց կարիերայի, աշխատանքի պատճառով կամ ուսման պատճառով այդ պահը բաց են թողել, այդ անձնական պահը։ Ու դրա համար մեզ գալիս են, ես միշտ ասում եմ, մեզ մոտ գալիս են լավագույնները։ Իսկական Այսինքն նյութապես ապահոված։ Նյութապես ապահոված մարդիկ, նյութապես ապահոված մարդիկ, որոնց մոտ այդ խնդիրը չկա, բայց իրանք բնական, այստեղ այլ հարց է։ Եթե դու ինքդ կայացած ես, դու կուզենաս, որ քո կողքին նույնպես լինի կայացած մարդ։